10 ամիս տևած քննությունից հետո հակակոռուպցիոն դատարանում մեկնարկեց Սամվել Կարապետյանի գործով առաջին նիստը։ Նիստի ընթացքում դատարանի բակում նրա աջակիցներն էին հավաքվել։ Տնային կալանքի տակ գտնվող գործարարը դատարան բերվեց ոստիկանական ավտոմեքենայով։ Նիստի մեկնարկին Կարապետյանի պաշտպաններն առարկեցին դատական նիստի տեսանկարահանման դեմ։ Նրանցից մեկն անգամ ձայնագրմանը դեմ արտահայտվեց։ Չնայած Հայաստանի օրենսդրությամբ նիստերի ձայնագրման արգելք սահմանված չէ։ Գործարարի պաշտպաններից Արամ Վարդևանյանը տեսաձայնագրության առարկությունը պատճառաբանեց նրանով, որ նա ընտրական շրջան է եւ դա կարող է ավելորդ շահարկումների առիթ ստեղծել։ Ինքը Սամվել Կարապետյանը այս հարցը թողեց իր փաստաբանների հայեցողությանը։ Դատարանը բավարարեց պաշտպանների խնդրանքը եւ թույլ տվեց լրատվամիջոցներին միայն ձայնագրություն անել։ Պատասխանելով դատավոր Վահե Դոլմազյանի հարցին, որոնք առնչվում էին իր անձնական տվյալներին, Սամվել Կարապետյանն ասաց, որ Ռուսաստանի եւ Կիպրոսի քաղաքացիություններից հրաժարվելու գործընթաց է սկսել։ Քանի որ ես հիմա ուժեղ Հայաստան Ռուսաստան նախագահն եմ եւ մասնակցում եմ ընտրություններին ու վստահ եմ հաղթանակի մեջ, դրա համար սկսել եմ գործընթաց այդ անձնագրերից հրաժարվել։ Անձնագրից հրաժարվել ենթադրում է քաղաքացիությունից հրաժարվել։ Այսինքն ձեր ասած գործընթացները վերաբերում են քաղաքացիությունից հրաժարվել։ Պաշտպաններից Արամ Վարդևանյանը հայտարարեց, որ դեռ 3 իրենք միջնորդություն են ներկայացրել, որ փոխվի Սամվել Կարապետյանի խափանման միջոցը։ Նրա խոսքով Կարապետյանի ղեկավարած քաղաքական ուժը մասնակցում է ընտրություններին, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրական ցուցակների ներկայացման վերջնաժամկետը ապրիլի 23-ն է։ Վարդևանյանի խոսքով թեև Կարապետյանն ունի կուսակցության քաղաքական խորհրդի հետ հաղորդակցվելու հնարավորություն, բայց դա չի կարող փոխարինել անմիջականորեն տեղում գործընթացը կազմակերպելուն։ Խափանման միջոցի հարցի քննարկումը յուրաքանչյուր ժամն էլ էական նշանակություն ունի, որտեղ այդ յուրաքանչյուր րոպեն ու ժամը, ինչպես ներկայացրել է դիմում միջնորդության մեջ, կարող է ծառայել Հայաստանի Հանրապետությունում այլևս մեկնարկած կենտրոնական ընտրական հանձնաժողով համապատասխան ընտրական ցուցակներ ներկայացնելու ձևավորման անմիջական մասնակցությանը Սամվել Կարապետյանի կողմից։ Հիշեցնեմ, Սամվել Կարապետյանը падգամավորի տեխնացու չէ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացվող ցուցակներում կարող են ընդգրկվել վերջին 4 տարում միայն Հայաստանի քաղաքացի հանդիսացող եւ Հայաստանում մշտապես բնակվող անձանց տվյալները։ Այնուամենայնիվ դատարանը որոշեց նրա խափանման միջոցի հարցը քննարկել առաջնահերթության կարգով։ Հանրային մեղադրող Արգամ Դալաքյանը միջնորդեց Սամվել Կարապետյանի տնային կալանքը երկարաձգել եւս 3 ամսով։ Նշեց կան անձինք, որոնց վրա Կարապետյանը կարող է ազդեցություն ունենալ։ Անկախ այն հանգամանքի, որ նախաքննությունը ավարտվել է, սակայն դեռևս կան չհարցակնված վկաներ, բնականաբար կան այդպիսի վկաներ, քանի որ նախնական դատավարություններում են գտնվում, այդ ռիսկը շարունակում է մնալ արդիական, կան դեպքեր նաև, որ այդ ռիսկը շարունակում է աճել։ Այս պայմաններում իմ խոսքը կառուցված է օբյեկտիվ իրողությունների վրա, մասնավորապես կան այդպիսի վկաներ, դատակոչված են, նաև այն դրվագով, որ հիմնավոր կասկածը հաստատված է համարվել միջդատական երաշխիքների վարորդի շրջանակներում եւ այս պայմաններում այդ անձանց վրա ազդեցությունը գնահատելու համար առանցքային նշանակություն ունի նաև Կարապետյանի ունեցած դիրքը, նրանց հետ հնարավոր հարաբերությունները եւ ներսագրվող արարքի հաստական հանգամանքի վերլուծությունից պարզ է դառնում, որ այդ կապը կարող է լինել ոչ թե ուղղակի, այլ անուղղակի միջնորդավորված, ինչը եւ արձանագրված է դատական ակտերում եւս, ուստի գտնում եմ, որ այդ ռիսկը չի նվազել եւ միաժամանակ այլ ընտրական խախտման միջոցների կիրառմամբ չեզոքացնել չի կարող։ Միջնորդելով վերացնել տնային կալանքը Կարապետյանի մյուս պաշտպան Արշակ Վարդանյանը հակադարձեց. Կարապետյանը չի կարող ազդեցություն գործել վկաների վրա, քանի որ նրանք վերագրված արարքներում Սամվել Կարապետյանի առնչությունը հաստատող որևէ տվյալ չեն հայտնել։ Ինչ վերաբերում է իշխանությունը զավթելուն ուղղված հրապարակային կոչ հնչեցնելու դրվագին, Վարդանյանը նշեց, որ այդ մասով քննիչը որևէ ապացույց ձեռք չի բերել, իսկ պաշտպանության կողմի ներկայացրած ապացույցը փորձագիտական կարծիքը չի ներառվել։ Վարդանյանը հայտնեց, որ առաջիկայում միջնորդելու են, որ քննիչը հարցաքննվի դատարանում։ Իրեն առնչվող գործի վերաբերյալ կարծիք հայտնեց նաև Կարապետյանը։ Գործարարը մեղադրական եզրակացությունը թղթերի կույտ անվանեց։ Դրան վերաբերության չեմ վերաբերել։ Ու չեմ էլ ցանկացել ծանոթանալ։ Մնաց ձեր ասած թղթի կույտը մեղադրական եզրակացություն է դատավորական իմաստով, որտեղ ամփոփված են մեղադրանքի կողմի գնահատման այն հաստական տվյալները, ապացույցները, որոնց հիման վրա ձեզ մեղադրում են, ձեզ մեղսագրված ակտերի կատարման մեջ։
Դատական նիստը հետաձգվեց դատավորի ծանրաբեռնվածության պատճառով, այն կշարունակվի ապրիլի 17-ին։ Հիշեցնենք, Սամվել Կարապետյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով հարկեր վճարելուց խուսափելու, ծառայողական լիազորությունները եւ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով խաբեությամբ առանձնապես խոշոր չափերով գույքի հափշտակություն կատարելու եւ իրավաբանական անձ օգտագործելու միջոցով ապօրինի գործունեություն իրականացնելը կազմակերպելու, նույն եղանակով առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման եւ իշխանությունը զավթելուն ուղղված հրապարակային կոչ հնչեցնելու համար։ Քրիստինե Թորոսյան, Սեյրան Անտոնյան, լուրեր։